Հյուսիսային պողոտայի բարձրահարկերի հարեւանությամբ իրենց գոյատեւման իրավունքի համար շարունակում են պայքարել Լալայանց 37 և Տերյան 23-25 հասցեների 4 հարկանիները։ Սրանք Երևանի ամենահին շենքերից են, որոնք դարձել են Գերակա շահի պատանդներ։ 7 տարի է մենք տարբեր ատյաններ, նամակներ ենք հղում ու ստանում ենք անհեթեթ պատասխաններ։ 2002 թվականին կառավարության որոշմամբ այս շենքերն ընդգրկված են իրացման գոտում, իսկ 2007-ից նրանց նկատմամբ նաև բացառիկ գերակաշար ճանաչվեց։ Որոշումը համարելով ապօրինի, բնակիչները հրաժարվեցին որևէ պայմանագիր կնքել կառուցապատողի հետ։ Նրանց բողոքը մերժվելով անցավ Հայաստանի դատական բոլոր ատյանները։ Գործը հասել է Եվրադատարան, սակայն սա չխանգարեց, որ 2013 թվականի կառավարության նոր որոշմամբ այս շենքերն ընդգրկվեն իրացման գոտում։ Իրենց տներից բնակիչները պետք է դուրս գան մինչև 2015 թվականի հունվարի 1-ը։ Նրանց խոսքերով չնչին գումարների դիմաց։ Մուս եկել են նամակ, իրա մոտ 90 քանի քառակուսի մետր է և իրեն տալիս են, այսինքն գումարը լինում է 80 քանի հազար դոլար։ Բնակիչներն այսօր վերջին նամակը գրեցին Սերժ Սարգսյանին, զգուշացնելով, որ դուրս չեն գալու իրենց բնակարաններից։ Եթե հանկարծ ինչ-որ մի ոստիկան երբևիցե փորձի բռնություն գործադրի մեր բնակիչներից որը մեկի հանդեպ, եթե արյունք թափվի հակառակ կողմից, բոլորս համաձայն ենք։ Այո։ Դիմադրելու ենք։ Այո։ Իսկ Երևանի քաղաքապետարանի կողմից ներկայացված բացառիկ գերակաշայի տեղեկանք հիմնավորումը, թե շենքը գտնվում է խալխուն վիճակում և վտանգավոր է ապրելու համար, բնակիչները համարում են անհետեցություն։ Տեսեք, ուղղակի ոչ մի տեղ ճախ չկա, արդեն քանի տարվա վերանորոգված բնակարանն են։